Գարեգ ինքը խնդրեմ նախ մի հումոր պատմես, որպեսզի ուրախ սենք մեր զրույցը։ Եթե դեմ չես։ Դեմ չեմ, բայց իրականում հումորը, անեկդոտը այտենց չի, որ դու կարա զրույց պատմես, էլի։ Ինքը գեղեցիկ է, երբ որ կա նախապատմություն։ Այս դեպքի համար երևի ես ավելի ճիշտ կլինի պատմեմ մի փոքրիկ առակ։ Հա, խնդրեմ։ Դրանից սկսենք։ Ուրեմն մի իմաստուն չինական արևելյան առակ, հա, մի աշակերտ որոշում է, որ իր ուսուցչին պետք է ստուգի, ինչքանով է իմաստուն այդ ուսուցիչը, թիթեր է բռնում, ձեռքի մեջ էսպես պահում է, ու գնում ուսուցչին հարցնում, ասում է, իմ ձեռքի մեջ թիթեր է ուսուցիչ, ասա արդյոք ողջ, թե սատկած թիթեր է։ Ու մտածում է, որ եթե ասի սատկած է, ինքը բաց կթողնի, թիթերը կթռնի և ինքը կկրի ուսուցչին, և հակառակը, եթե ասի, որ ողջ է, կսատկացնի, նոր ցույց կտա։ Ուսուցիչը բնական է, այդքան բանը հասկանում է, և մի նախադասություն է ասում, ասում է, ամեն ինչ քո ձեռքերում է։ Այս իրավիճակի համար, այս օրվա անցուդարձից էլ ելնելով, իմ համար սա է կարելի համարել օրվա խոսք, որպես այդպիսի օրվա անեկդոտ չէ, բայց առակ, որովհետև շփվելով այսօր որոշ տեղերում մարդկանց հետ, ինչքան էլ ձեր հաղորդումը քաղաքական չի, բայց ես ինքս քաղաքական եմ, հա, ու դրա բերումով շփվում եմ մարդկանց հետ ու մի մեծ հուսալքություն զգացի մարդկանց մեջ, այդ հանրային կյանքին չմասնակցելու տենց մի մեծ ցանկություն, չասեմ ապաթիա մի բառով։ Ու հիմա ես սրանով ուզում եմ ասեմ, որ այնուամենայնիվ սիրելի ժողովուրդ, ամեն ինչ ձեր ձեռքերում է։ Դուք կուզեք կմասնակցեք, չեք ուզի չեք մասնակցի, կմասնակցեք, կընտրեք, կանեք ճիշտ ընտրություն, կլինի լավ, կանեք վատ ընտրություն, կլինի ինչպես միշտ։ Այդ բոլոր հարցերին մենք խոստանում ենք կանդրադառնանք, որովհետև խնդիր չկա իրականում խոսել քաղաքական այլ հարցերի մասին, բայց հանրությունը քո մասնագիտության, քո զբաղմունքների մասին քիչ բան գիտի։ Սոցիալական հարթակում դու բավականին հայտնի ես, գրում ես, կարդացվում ես, կուզեմ ես մասին պատմես, ինչ պետք է իմանան քո մասին։ Ու իմ մասին իրականում արժեքավոր այդպես բան չկա, երևի ինչ գիտեն, դա էլ երևի պետքա որ իմացվեր, կամ եթե ինչ-որ բան ավել պիտի իմացվեր, դա դժվար չի, այսօր տեղեկատվական դարա ու մասին ինչ ուզես կարաս իմանաս։ Ես այդպես առանձնապես հանրային կյանքով չեմ ապրել, երևի 13-14 թվականից է, որ եղել այմ ակտիվությունը սոցիալական ցանցում և հանրային կյանքում տարբեր տեսակի քաղաքացիական նախաձեռնությունների մեջ, այդ ժամանակվանից ինձ գիտեն որպես Գարեգին Միսկարյան, եթե դա այդպես կարելի ասել։ Դրանից առաջ սովորական մի մարդ, հիմա էլ եմ սովորական իհարկե, բայց որը առօրյա իր հոգսերով է զբաղվել ու որին ընդհանրապես հանրային կյանքը չի հետաքրքրել, իհարկե ստեղծագործական որոշակի զեղումներ եղել են, բայց 98 թվականի մի միջադեպ, մի դեպքից հետո ես որոշեցի, որ էլ չեմ հրատարակվելու կամ փորձել չեմ անելու, ու այդպես չեմ էլ տպագրվել, որ միջադեպը, ավելի ճիշտ երկու միջադեպ էր, մեկը ես խնդիր ունեի ինքս իմ համար պարզելու, արդյոք իմ գրականությունը, իմ ստեղծագործությունները որևէ գրական արժեք ներկայացնում են իրենցից, թե չէ, որտեղ ի սկզբանե ես որ սկսել եմ գրել, մոտիվը այդքան էլ լավը չի եղել, հա, երևի չէ, հաստատ ես սկսել եմ ստեղծագործել ալարելու պատճառով։ Երբ որ մեզ շարադրություն էին հանձնարարում, ես ալարում էի մի էջ գրեմ, դրա համար 8 տող բանաստեղծություն էի գրում, տենց հեշտ էր, ու իմ համար ավելի մեծ տարիքում չնայած էլի ստեղծագործում էի, բայց միշտ հարց էր մնում, որտեղ հեշտ էր տրվում ստեղծագործելը, այսպես ասած, ու ինձ համար հարց էր մնում, արդյոք դա իրենից ինչ-որ գեղարվեստական գրական արժեք ներկայացնում է, թե չէ, և որպես քննություն, այսպես ասած, որոշեցի, որ պետքա գնամ գրական թերթ և գարուն, չեմ հիշում առաջինը որ մեկը գնացի գրական թերթը, այնտեղ հիմա 94-5 թվերը, կարողա մի քիչ ավելի շուտ,
մի մարդ էր, որը որ դե ժամանակ մեքենա գրում էին, բան տենց իրանց մոտ տեղ կար, տարա տվեցի մեքենա գրեցին, մի 5-6 բանաստեղծություն։ Տարա նայեց, այդ բանաստեղծությունը փոքր 8 տող էր։ Հիմա չեմ հիշում, որ նայեմ կկարդամ, բայց էական չի։ Այնտեղ սենց բան կա։ Իմ սերը լաչակը խզել, սանդերքը դրել է գոքին, ողջ գիշեր պճուր է գզել ու հանել իլիկի հոգին։ Այստեղ բառեր կա, որ շատ սպეციფიկ են, հա, ասենք պճուրը դա ինքը սկսեց ինձ հարցնել. Սա ինչ ա նշանակում, սա ինչ ա նշանակում, ես ինչ ա նշանակում, հասկացա, որ մարդը հետաքրքրված ա ու մեծ ոգևորությամբ, դա լավ ա շատ բան, թղթեր տվեցի, որ իրար պետք ա արդեն հաջողություն մաղթեինք, ձեռքս բռնեց, ո՞ այս ի՞նչ կոշտա մատերդ, ասում ա, այս գրողի մատեր չի, ասի, բայց ես էլ դեռ գրող չեմ, բա ի՞նչ ես անում, ասի, դե տենց վերանորոգման գործ էր, էլի, հա, ասես, դու կարաս աթոր բան վերանորոգում եք, ասի, դե հա, կարանք վերանորոգենք, մեծ խնդիր չի, բա եթե դու մեր աթորները վերանորոգես, ես կհրատարակեմ, ես ինձ թղթերը վերցրի ձեռից ու գնացի, պարզ էր, որ դա իմ հարցի պատասխանը չէր լինելու, եւ մյուսը գարուն էր, դեղ էլի տվեցի մի 3 ամիս մնաց գարունում այդ թղթերը, հետո գնացի վերցրեցի ու տենց մի բանաստեղծություն գրեցի այդ շրջանի վերջի բանաստեղծությունը ու դրանից հետո էլ ընդհանրապես բանաստեղծություններին չանդրադարձա, դրան ուզում եմ կարդամ այդ մեկը։ Հա, խնդրեմ։ Ուրեմն Գարունի գեղարվեստական մասի խմբագիրը անունը Շողեր էր, ազգանունը չեմ հիշում, էլ 90-ականներն էր, տրիոլետ, Գարուն ինչու ես այդքան սառը, Շողեր ինչու չեք ջերմացնում, ինչու չեք պահ հավերժացնում, Գարուն, ինչու ես այդքան սառը, որքան հյութեղ, այդքան դառը, ինձ պետք էր մի կաթիլ ջերմություն, Գարուն, ինչու ես այդքան սառը, Շողեր, ինչու չեք ջերմացնում, Շողերը տենց մի քիչ հյութ է, հասկացա, իներ ու սա եղավ այդ շրջանի իմ ստեղծագործական շրջանի ամփոփումը, դրանից հետո մինչև 13-14 թիվը ոչինչ չեմ գրել, այնուամենայնիվ ինչու չափածո եւ ոչ արձակ, իրականում դա երևի մարդու բնույթից էլ է գալիս, արձակել եմ որոշ փորձեր եղել են, մի պատմվածք էի գրել, որը հետո այրեցի, բայց շատ եմ ափսոսում, հետո փորձել եմ մի քանի անգամ վերարտադրել, չի ստացվել, հա, ուղղակի ես ընդհանրապես խոսքը սիրում եմ կարճ, լակոնիկ, չնայած ինքս երկար եմ խոսում, խոսելուց, բայց գրավոր խոսքի մեջ փորձում եմ մաքսիմալ համառոտ լինել ու ավելի շատ ես բանաստեղծություն ու անեկդոտն եմ, լավ անեկդոտն եմ իրար հետ համեմատում, երկուսն էլ իրենց բնույթով պիտի այդ լակոնիկ լինեն, հա, ինչքան հնարավոր է քիչ ավելորդ բառեր պարունակեն իրենց մեջ ու քանի որ ես գնահատում եմ հումորը եւ անեկդոտը եւ ինքս էլ ինչպես ասեցի ալարում եմ երկար մեծ տեքստեր նորից վերադառնալ, նորից նստել, գրել, ինձ թվում է արձակը ինքը աշխատանք է, բանաստեղծությունը թող ինձ ներեն արձակ գրողները, բայց օրինակ Ռաֆու Սամվելը չի կարա ինքը ստեղծագործական համարվի այն առումով, որ մարդ այդքան չի կարա ներշնչվի, նստի գրի, հա, այդ ներշնչանք չի, տեխնիկական աշխատանք, սյուժեն դրեցիր, ձևավորեցիր, բանաստեղծությունը հոգի կա մեջը, կյանք կա մեջը, չգիտեմ, երևի դա է պատճառը, որ ես ավելի շատ սիրում եմ այդ ստեղծագործելու այդ տեսակը։ Ձեզ վերջին հրատարակությունը, որ արեցիր, հասունացած որոշում էր։ Սա վերջին եւ առաջին հրատարակությունն է, նաեւ առաջինն է, մինչեւ ես չեմ հրատարակվել, շատ էր Facebook-ի ընկերները, իմ շրջապատի մարդիկ շատ էին ասում, որ արժե տպել, բայց 3 մարդ հիմնական պատճառը դարձան, որ ես վերջապես որոշեցի հրատարակել, դա խմբագիր Վասակ Դարփինյանն էր, որը մի օր խնդրեց հավաքած մի ֆայլի մեջ տամ, ուղարկեցի իրեն եւ մի 20 օր հետո ինքը պարզվեց, որ խմբագրել հետ է ուղարկել, արդեն անհարմար էր չհրատարակել,
մի ընկեր ունեմ, որ Կիևում է ապրում, Ավետը Նիկոլյան, ժամանակին խոստացել էի, որ եթե մի օր գիրք հրատարակել ունենեմ, ապա ինքը պիտի ֆինանսավորի։ Եվ մյուս ընկերս Արմենը Ավանեսյան, որը հրատարակչություն ունի, ինքն էլ այնքան շատ էր ասել տպենք, որ ես արդեն որոշել էի, որ եթե ես մի օր գիրք տպեմ, դա Արմենն է լինելու։ Ու այդպես պարոն Դարփինյանի այդ քայլից հետո ես էլ հետադարձ չունեի, որտեղ դա անհարգալից վերաբերվում կլիներ իր նկատմամբ։ Ում ես ընթերցում ինքդ ժամանակակից գրողներից։ Ժամանակակից գրողներից, որ ասեմ, որ այդպես հատուկ ինչ-որ մեկին չէ, բայց հա, Սյունեին եմ ընթերցում, Էդգարին եմ ընթերցում, էլի ընթացքում ինչ հանդիպումա, դե ասենք բանաստեղծներից էլ եմ ընթերցում, բայց այդպես, որ ասեմ, որ ինչ-որ մեկին շատ սիրում եմ, հիմա Վիոլետ էլ եմ ընթերցում, Մարինե Պետրոսյան էլ եմ ընթերցում, չեմ ուզում ուղակի անունները տալ բոլորի, բայց ինձ բոլորն էլ հետաքրքիր են մեծ հաշվով, ու ուղակի պետք է զուտ տրամադրություն կամ ինչ-որ դրվագ լինի, որը որ դրթի այդ պահին առիթ հանդիսանա, սկսես կարդալ, այդպես որ ասեմ, հատուկ ես նստում եմ և զբաղվում եմ ընթերցանությամբ և հատուկ ժամանակակից գրողների չէ։ Իսկ ինչ որակի մասին կարող ենք խոսել, մեր գրականության մասին, երբ որ խոսենք։ Դե գրականությունը, ես ավելի շատ շուկայի մասին կխոսայի, մեր գրական, մեր ստեղծագործողների համար հայալեզու շուկան շատ փոքր է։ Եվ ես այս հրատարակությունը, երբ որ եղավ, ես հասկացա, որ մարդը որպիսի գրող լինի և այդ գրելով ապրի, հա, ինքը գիրք տպի, այդ այդպես բան չի կարա լինի, որտեղ ոչ թե որովհետև մեր գրողները վատն են, այլ որովհետև այդ հայալեզու շուկան չկա, իսկ դրսում, արտասահմանում, ասենք այն անգլիալեզու, ռուսալեզու, այնտեղ մեծ դեր է կատարում մարքեթինգը, այսինքն դա դարձել է առանձին բիզնեսի ճյուղ։ Գրողը ինքը իր գործանում է, գրում է, և իհարկե ոչ բոլոր գրողներն են դառնում, գրողների ստեղծագործություններն են դառնում բեսելեր, բայց որպեսի մարդը կենթանության օրոք կարողանա իր գրածով փող աշխատել, դրա վրա պետք է էլի ռեսուրս ծախսել, բացի ստեղծագործական միտքը, ու մեր գրողները համենայն դեպս չունեն այդ հնարավորությունը դրսում թարգմանվել և այդ ռեսուրսն էլ ծախսել և դառնալ այնտեղ ճանաչելի ու դրանով գումար աշխատել։ Դրա համար ամեն մեկը զուգահեռ անում է այն, ինչ երևի ստացվում է իր մոտ։ Այս բանաստեղծներից Խաչիկ Մանուկյանին մոռացա, այս իրան հատուկ ժամանակ առ ժամանակ 60 կարդում եմ։ Եվ վերջին հարցը գրականության հետ կապված, ճգնաժամերի պահին գրականությունը ինչ դերակատարում կարող է ունենալ։ Գրականությունը առհասարակ, գրականությունը հարավեստական գրականություն, դե էլի գրականությունը պետք է տեղ հասնի։ Խնդիրը ավելի շատ ոչ թե գրականությունն է, այլ գրողի դերը այդ ճգնաժամային իրավիճակներում։ Դա ավելի կարևոր է, քան այն ստեղծագործությունը, որը կտա այդ, հատկապես մեր ժամանակներում, այսօր, երբ ինֆորմացիոն հոսքերը շատ են և գրքի պահանջ, որպես այդպիսին այդքան մեծ չի, ինչպես օրինակ, երբ որ տպագրությունը նոր էր, գյուտը նոր էր արվել, այսինքն, նու կամ դրանից հետո, լավ, ոչ թե հենց այդ պահին, այսինքն ինֆորմացիոն դաշտը շատ ծանրաբեռնված, հագեցած է, ու այդտեղ ոչ թե կոնկրետ գրական ստեղծագործության դերն է մեծ ըստիս, այլ գրողի, որպես հանրային գործչի, որպես չվախենամ ասել մտավորականի, չնայած այդ բառը շատ աղավաղվել։ Առաջին քաղաքական, քաղաքացիական միջոցառումը, ակցիան, հավաքը երբ էր և ինչպես մտար, ինչը տարավ քեզ դեպի քաղաքականություն։ 2008 թվականին էր, ես վաճառքի տնօրեն էի, պատասխանատու, և մեր աշխատանքի վայրում կային երկու հոգի հակ ակտիվիստ, որոնք ընտրություններին ակտիվ մասնակցում էին, ու իրանք էլ իրանց
ծնողների քաղաքական հայացքներից վերումով էին ժառանգել, հա։ Ես դե դրանց զրուցում էինք։ Ինձ ավելի շատ վրթովեցրեց ընտրություններից հետո եղած այդ անարդար վիճակը։ Այսինքն, երբ որ լսում էի Ազատություն ռադիոկայանը, թե ինչպես են ընտրատեղամասերից պարկեր գողանում, ինչպես են հոսանքազրկում և լցոնումներ անում, ինչպես են կարուսել կազմակերպում, տարբեր տեսակի ընտրակեղծարարություններ անում և այդքանից հետո նորից բռնություններ կիրառում, ինձ իմ համար դա անընդունելի էր, իմ բնույթին էր դա դեմեությանը, որովհետև մի բանա, որ դու պայմանավորվել, չես պայմանավորվել և դու նման վարք ես դրսևորում, բայց մի ուրիշ բանա, որ նույն խաղի կանոններով դու հետո սկսում ես գնալ անարդարությունների։ Ու այդտեղ ես սկսեցի գնալ արդեն Հանրապետության, Ազատության հրապարակ ցույցերին, ներկա գտնվել իմ ազատ ժամանակը, գիշերներն էի մնում, մի 3-4 գիշեր մնացել ենք տարբեր մարդկանց հետ, զրուցել, շփվել, հասկանալ, փորձել հասկանալ, ու այդտեղից սկսվեց իմ հետաքրքրվածությունը դեպի հանրային կյանք, դեպի քաղաքականություն, դեպի այն իրադարձությունները, որը կատարվում է մեր երկրում, ու դեպի այդ անարդարության ակունքներն ու պատճառները սկսեցի խորանալ։ Ինչպես ծանոթացար Նիկոլ Փաշինյանի հետ։ Նիկոլ Փաշինյանի հետ առաջին հանդիպումը եղել է 2008-ի այդ իրադարձությունների ժամանակ, երբ տարբեր հանրային դեմքեր, զինվորականներ հայտարարում են, որ իրենք միանում են այդ շարժմանը, հետո ես պենց ստացվեց երեկոյան ազատ էր, դե եթե հիշում ես, չես հիշում, չգիտեմ, ձայնը խզված էր Նիկոլի այդ ժամանակ, մոտեցա, բարևեցի, պենց հարցրեցինք ոնց ես, ոնց չես, դե պարզ է, ինքը շատ թերևս անվստահությամբ պիտի նայեր, որովհետև գործակալները շատ են և ինքը պատճառել չուներ ինձ առանձնապես վստահելու, ու որպեսզի այդ իրավիճակը մի քիչ լիցքաթափեմ, ասես, որ իրար հետևից հայտարարում եք, սա միացավ, նա միացավ, ժողովրդի մեջ շշուկներ ավտտվում, որ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանն են միացել շարժմանը, խնդրում եմ հրապարակային հերքես, որ այդ էր, այդպես հումոր արեցինք, այդտեղ ենք ծանոթացել։ Ինչու որոշեցիր լինել կուսակցության համահիմնադիր, առհասարակ կուսակցական լինելը ինչ պարտավորություններ է դնում քաղաքացու վրա։ Կուսակցություն հիմնադրելու պատճառը մեկն էր, դա մի քիչ երկար պատմություն է, բայց երևի արժե պատմել մի անգամ, երբ որ պարոն Փաշինյան, երբ որ Նիկոլի հետ հանդիպումը եղավ, մարտի 29-ին երեկոյան, ինքը մյուս օրը պետքա գնար Գյումրից քայլելու, և այդ հանդիպման ժամանակ ինքը ներկայացնում էր այն պլանները, որ ուներ, այսինքն գնալ Գյումրից քայլելով գալ Երևան, շրջափակել ազգային ժողովը և թույլ չտալ, որ Սերժ Սարգսյանը ընտրվի վարչապետի պաշտոնում, և հարցնում էր արդյոք մենք կաջակցենք իրեն, թե ոչ։ Դրանից առաջ ես և Սուրենը Սահակյան տևական ժամանակ շփվում էինք իրար հետ, տարբեր մարդկանց, տարբեր մասնակիցների, տարբեր ազգագրագետ, քաղաքագետ, փիլիսոփա, տնտեսագետ, չգիտեմ, փորձում էինք խնդիրը վերանել մեզ համար, հասկանալ ու նաև քաղաքացիական տարբեր շարժումների մասնակիցների, հասկանալ որն է պատճառը, որտեղից է այդ խնդիրը ու ինչ ձևով դա կարելի է լուծել։ Այդպես վերհանվեց 5 կետ։ Այս հարցի շուրջ միջայլոց իմ Սուրենի մեջ տարաձայնություն կա, Սուրենը ասում է, որ իրենք ընկերներով, մի քանի ընկերներով, թե երկու ընկերոջով ավելի շուտ դրան հանգել էին, ես ամենայն դեպս այդ շփումների ժամանակ եմ, իմ համար պարզել խնդիրը, ձևակերպել, բյուրեղացել է իմ համար, որն է խնդիրը ու ոնց պետք է դա լուծել։ Ու երբ որ Նիկոլը առաջարկում էր աջակցել, մենք ես և Սուրենը արդեն ունեինք այդ ձևակերպած խնդիրը և դրա
լուծումների տանելու ճանապարհը գծված էր։ Ասացին, որ կաջակցեն, եթե ինքը այդ 5 կետը իրականացնի, որոնք էին այդ 5 կետերը, դա դատական համակարգի փոփոխություններ, անցումային արդարադատություն, դեկապիտալիզացիա, այսինքն քաղաքականության եւ կապիտալի տարանջատում, ընտրական օրենսգրքի եւ կուսակցությունների մասին օրենքների փոփոխություն քաղաքական դաշտի առողջացման նպատակով եւ ուղիղ ժողովրդավարության էլեմենտների ներդնում մասնակցության բարձրացման համար քաղաքական պրոցեսներին որոշումների կայացմանը հանրության ավելի լայն ներգրավվածության համար։ Այո։ Այս 5 կետներ թերևս, որ մենք համարում ենք, եթե լուծվի, մեր պետության համար հիմք կդրվի նոր քաղաքական մշակույթի արդար միջավայրի եւ դա կարաբերի զարգացման։ Հակառակ դեպքում մենք կանխատեսում ենք ցնցումներ։ Եվ Նիկոլի այդ առաջարկը ըստ էության մեզ համար հնարավորություններ կյանքի կոչել են գաղափարներ, են ծրագրեր, որ մենք ունենք։ Մենք համաձայնեցինք աջակցել իրեն, եթե ինքը ընդունի, որ դա կանի։ Ինքը բնականաբար խոստացավ, որ դա կանի, բայց կար այնուամենայնիվ անվստահություն նրա բերումով, որ ինչքան էլ որ ցանկություն ունենա անելու, այնուամենայնիվ համակարգը դիմադրելու է։ Եվ այստեղ կա երկու ընտրություն։ Կամ մենք պիտի մտնեինք այդ խմբի մեջ եւ միասին փորձենք բերել այդ փոփոխությունները, կյանքի կոչել այդ 5 կետերը, կամ մենք պիտի ստեղծենք նոր քաղաքական ուժ, որը պիտի գար եւ այդ կետերը կյանքի կոչեր։ Քանի որ սկզբից հայտնի չէր, թե ինչ ճանապարհով կզարգանան իրադարձությունները, մենք որոշեցինք, որ մտնելով Նիկոլ Փաշինյանի հետ նույն կառավարության մեջ, նույն թիմի մեջ, մենք հետո հնարավորություն չենք ունենա այլ քաղաքական ուժ ձևավորելու։ Իսկ մյուս կողմից էլ ինքը առանց մեզ էլ, եթե դա անելու լինի, առանց մեզ էլ կանի։ Ենթադրենք 5 հոգի, 6 հոգի ավել կամ պակաս իր թիմում մեծ եղանակ չէր փոխելու։ Եվ այն առաջարկը դրան հեղափոխությունից կամ այդ ընդվզումից, իշխանափոխությունից հետո, երբ որ եղավ առաջարկ պաշտոնների, մենք հրաժարվեցինք այդ պաշտոններից։ Ինչ պաշտոններին առաջարկ։ Չեմ ուզում շատ մանրամասնել, բարձր պաշտոններին առաջարկում։ Ինչեմ նախարարության, հա, այդ պահին խոսք չի գնացել նախարարի մասին, հետո եղել է նաև նախարարի առաջարկ, բայց քանի որ նպատակը երկրում բան փոխելն է, ոչ թե զուտ պաշտոնը ինքնանպատակ չի, մենք այդ դրանից էլ ենք հրաժարվել։ Ես ուզում եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը դեռ ճանապարհին քայլում էր, որ մենք որոշեցինք, որ եթե այդ խոստացած փոփոխությունները չարվեն, ապա մենք պիտի ստեղծենք քաղաքական ուժ եւ պիտի մասնակցենք արտահերթ խորհրդարանական ընտրություններին ու փորձենք այդ ճանապարհով, քաղաքական ճանապարհով փոխենք այն, ինչ որ մենք ունենք այսօր։ Անձնապես դու նաև ներդրում ես ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության, այսպես ձևավորման։ Ձևավորման չէ, բայց ես եղել եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, դա 10, եթե չեմ սխալվում, 15 թվականի աշտանն է եղել, տևելա մի տարի։ Ինչու հեռացար։ Իրականում ավելի կարևոր է, թե ինչու միացա։ Միացար։ Հա, ես երբ որ այդ որոնումների մեջ էի, թե պատճառների, իմ համար ակնհայտ էր, որ խնդիրը քաղաքական դաշտի մեջ է նաև, եւ իմ համար դեռևս դժվար էր գնահատել, ես այդքան քաղաքական հասունություն չունեի, որ հասկանայի, որ քաղաքական դաշտը իրականում մոնոպոլիզացված է եւ մի ուժի իշխանության տակ է գտնվում։ Եվ որպեսզի ես հասկանայի դա, ես պիտի լինեի որևէ կուսակցության մեջ, ներսից տեսնեի, իմ պատկերացումը այդ ժամանակ այդպիսին էր, եւ դաշտում չկար մի կուսակցություն, որին ես կարող էի վստահել
կամ հավատալ ավելի քան քաղաքացիական պայմանագրին, որտեւ այնտեղ ես ունեի նաև շատ ընկերներ։ Ու դա էր պատճառը, որ ես մտա քաղաքացիական պայմանագիր կուսակցություն եւ փորձեցի ճանաչել, տեսնել կուսակցությունը ներսից։ Մենք խոսեցինք նաև 2018-ի ապրիլ մայիսյան իրադարձությունների մասին։ Անշուշտ հայտնի է, որ կարևոր դերակատարում եք ունեցել դուք ձեր ընկերներով, բայց ինչ ես կարծում, ամեն դեպքում ինչը չհերիքեց եւ ինչը կիսատ թողեց այն արժեքները, որին որ հրճակել ենք, պետք է գնանք դրա հետևից։ Այս ճանապարհին ինչ խոչում դոտեց։ Համարձակությունը, կամքը։ Չէ, երևի խնդիրների խորքային գիտակցման բացակայությունը։ Ինչ թվում է այդ ուժը, որը որ նո իմ քայլը դաշինք ասենք, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն ասենք, ասենք Նիկոլ Փաշինյան եւ ընկերներ, ինչ ուզում եք ասեք, բայց այն մարդիկ, ովքեր պատասխանատվություն վերցրեցին այդ փոփոխությունները բերելու, իրականում ես հիմա եմ հետահայաց հասկանում, որ ես կոնկրետ իմ մեղավորությունը համարում եմ այն, որ ես սխալ գնահատեցի իրենց կարողությունները այդ ժամանակ, այսինքն իրենց այն վստահությունը, որ անցումային կառավարությունը լիարժեք իրականացնի այդ փոփոխությունները կյանքի կոչի, ես միամտաբար դրան հավատացի, իսկ իրենց չբավականացրեց, կարծում եմ, խնդիրների խորքային ընկալումը։ Այսինքն եթե մենք նայենք այն գիծը, որը որ իրենք տարել են, դա հետևյալն էր, որ Հայաստանում եթե չլինի կոռուպցիա, ապա ամեն ինչ շատ լավ կլինի։ Իրականում դա ինքնախաբեություն է, դա մոլորություն է։ Համակարգը, որը կառուցված է կոռուպցիայի հենքով, ինքը ստեղծված է այնպես, որ առանց կոռուպցիայի պարզապես գոյություն ունենալ չի կարող։ Կոռուպցիան դա այն արյունն է, որը այդ համակարգին կենթանացնում է, պահում է անընդհատ։ Եվ դա լավ է թե վատ է, բայց երբ որ դու կոռուպցիայով չես զբաղվում, համակարգը ուղղակի փլուզվում է, ինչը մենք ականատես ենք լինում։ Եվ դա պետք էր ի սկզբանե գիտակցել եւ զուգահեռաբար ստեղծել համակարգ, որը կենսունակ կլիներ եւ որը թույլ կտար պահպանել այն ինստիտուտները, որոնք փոքրի շատ է աշխատում են, կամ չպահպանել, փոխարինել այդ ինստիտուտները։ Բայց փոխարինը մենք տեսանք, ինչ որ մի երեք նախարարություն միացրեցին մի նախարարության մեջ առանց որևէ էական բովանդակային փոփոխության։ Կառավարման մասին թերի պատկերացումները երևի։ Գարեգին, դու բավականին ակտիվ ես Facebook-յան հարցակում, կո գրառումների գերակշիռ մասը հումորային են, կամ անգամ լուրջ գրառումները եզրափակում ես այսպես հումորով, եւ ես շատ եմ հանդիպել այսպիսի, այսպես ասած, մեղադրանքների կամ քննադատությունների, որ քո է ստեղծած հումորային կերպարը կարող է անդրադառնալ նաեւ կուսակցության վրա։ Լսել ես արդյոք սենց քննադատություններ եւ որնա քո մեկնաբանությունը այս մասին։ Ա, լսել եմ, այո, բայց ես դրան այլ տեսանկյունից եմ նայում։ Կուսակցությունը ինստիտուտ է։ Կուսակցությունը գաղափարական հենքի վրա միավորված մարդկանց հանրության մի մասի այդ ծրագրերը իրականացնելու մղումն է, մեխանիզմն է, այդ գործիքներն են։ Մի անձով պայմանավորել կուսակցության գոյությունը, դա մերժելի է իմ կողմից, եւ ես կարծում եմ, որ անհատը իր ստեղծագործական կյանքով պիտի ապրի, անկախ իր քաղաքական գաղափարներից, հայացքներից, եւ հանրությունն էլ պիտի սկսի կուսակցություններին գնահատել ոչ թե անձերով, իհարկե անձերը կարևոր են, բայց առավելապես պիտի գնահատի այն արժեքներով, որը այդ կուսակցությունը ունի իր հիմքում դրած։ Հիմա ինչքան էլ ես հումորային գրառումներ անեմ, ինչքան էլ անլուրջ ընկալվի իմ խոսքը որոշ մարդկանց մոտ, այդ մարդիկ պիտի ոչ թե նայեն ինձ որպես Գարեգին Միսկարյանի,
այլ պիտի նայեն կուսակցությանը որպես մեկ միավորի, մեկ ամբողջական միավորի։ Այնտեղ տարբեր մարդիկ կան։ Մեկը գուցե իմ կհամակրելով կհետաքրքրվի կուսակցության կյանքով, գործունեությամբ, արածով, անելիքներով, ծրագրերով։ Մյուսը մի ուրիշ մեկ այլ մարդու, մեկ այլ դրսևորմամբ։ Այստեղ ասել, որ բոլորը պիտի մի տեսակ լինեն եւ բոլորը պիտի կոստյումով եւ չգիտեմ ինչ որ կարծրատիպեր կա, հա, քաղաքական գործ չի։ Ժամանակն է երևի մեր բոլորի կողմից վերանայելու այն մոտեցումները, որ մենք ունենք ընդհանրապես ամեն ինչի վերաբերյալ, թե պետության, թե ազգի, թե քաղաքականության, թե քաղաքական գործ չի, թե արվեստի, թե գրականության, թե միջազգային հարաբերությունների, ամեն ինչը մենք պիտի վերանայենք։ Եվ հիմա մի գրառում եմ ուզում կարդալ քո Facebook-յան էջից, որը հոկտեմբերին ես առել եւ բոլորովին վերջերս սկսվեց նորից տարածվել։ Այն մասին էր, իհարկե այդ շրջանում Հայաստանը ապրում էր հաղթելու ենք տրամաբանությամբ եւ տպավորություն է, որ ես գրառումն էլ էր այդ տրամաբանության մեջ, բայց դու այստեղ մի կարևոր դիտարկում ես արել։ Ուզում եք հավատացեք, ուզում եք չէ, բայց ի հեչուկս Վազգեն Մանուկյանների այս պատերազմն ենք հաղթելու, այս հաղթանակը սկիզբ է դնելու նոր միացյալ իրական ինքնիշխան Հայաստանի։ Սա երազանք չի, այլ չոր հաշվարկ, ժամ առ ժամ կերտվող իրականություն։ Շարունակում ենք յուրաքանչյուրն սարել մեր տեղում առավելագույնը հաղթանակ օր առաջ կերտելու տարածաշրջանում խաղաղության երաշխավորը դառնալու համար։ Սա ի՞նչ չոր հաշվարկ է։ Իրականում այս պատերազմը շատ մութ անկյուններ ունի եւ ես հիմա էլ վստահ եմ, որ մենք ունենք իրական հնարավորություն այս պատերազմում հաղթելու եւ վերջնական հաղթելու, հիմնավոր հաղթելու։ Այն նահանջը, որը մենք ունենք հարավում, դա ես համարում եմ կազմակերպված նահանջ։ Դա վերահսկելի նահանջ է, որը դեռ պետքա պարզել, ինչու էր այդպես, ով էր դրա նախաձեռնողը։ Ես ինքս անձամբ չհասցրեցի, այսինքն չհասցրեցի ինչ առումով այն շրջանում, ինձ թվում էր այս պատերազմ դեռ երկար է տևելու։ Նախ սկզբից բոլորս կարծում էինք, սա կարճ մի 2-3 օր կտևի, հետո երբ որ սկսեց արդեն այն տրամաբանությունը, որ կար պատերազմի մեջ, կամ այն լուրերը, որ գալիս էին, համենայն դեպս այնպես չէր, որ ամսի 9-ին մենք պիտի, ոչ մեկի մտքով չէր անցնի, որ ամսի 9-ին մենք կհանձնվենք ու Շուշին էլ կտանք, հա, եւ դրա 2 օր հետո մենք արդեն պատրաստվում ենք ճակատ մեկնելու մեր ընկերներով, անցնում ենք զորավարժություն, ինչ են ասում դրա, նախապատրաստական պարապմունքներ էինք անում, որտեղ ես անձամբ Վրաստանի քաղաքացի եմ եղել, չեմ ծառայել, եւ ես այն ժամանակ, երբ որ պիտի ծառայեի Վրաստանում, Աբխազիայի հետ պատերազմներ ու ինձ բանակ չեն զորակոչել այն բանով, որ Վրաստանում Աբխազիայում էլ հայեր կան եւ այդպես հայը հայ դեմ պիտի չկռվի, կամ կարող է չեն վստահել, որ կդավաճանենք, չգիտեմ ինչու։ Ես մի խոսքով չեմ ծառայել եւ այդ պատրաստում ենք գնալ։ Դրանից առաջ ես փորձում էի Ռուսաստանից զրահաբաճկոններ կազմակերպել, որ ուղարկեն 20,000 հատ, չստացվեց, դա էլ առանձին պատմություն է, թե ինչու, բայց ես մոտ մի շաբաթ 10 օր դրանով եմ ինտենսիվ զբաղված եղել եւ զուգահեռ բնականաբար հետևել եմ ճակատին։ Տարբեր տեղերում ունեցել եմ ընկերներ, կուսակից ընկերներ, դաս ընկերներ, չգիտեմ, տարբեր մարդիկ, ծանոթներ, ում հետ անմիջական կապի մեջ եմ եղել։ Եղբայրս է անձամբ գնացել ու այն տեղեկատվությունը, որ գալիս էր, ակնհայտ էր, որ մենք այդ տեղեկատվությունը ցույց էր տալիս, որ մենք կազմակերպված նահանջ ենք անում։ Այնտեղ խուճապ էին տարածում եւ այլն, բայց դա բնական նահանջ, բնական տեսք տալու համար էր իմ կարծիքով։
Կամ էլ ինչ որ մեկը շահագրգռված էր, որ նահանջ լիներ, դա կազմակերպված չէր, դա հատուկ խոճապ էր, դա դեռ պետք է պարզել։ Բայց տրամաբանությունը հետևյալն էր. Երբ որ կա այդ պատերազմում 3 ելք։ Մեկը դա դու կանգնում ես պաշտպանական գծում, մինչև մահ, հա, ասենք մինչև վերջի հայը ենթադրենք։ Հայաստանցին, չգիտեմ, մինչև վերջի զինվորը։ Եվ տանում ես երկարատև պայքար հյուծվելու ուղությամբ։ Պարզ է, որ մեր մարդկային և նյութական ռեսուրսները բավարար չէին, որպեսզի մենք այդ մարտավարությամբ կարողանայինք հաղթել Ադրբեջանին։ Մյուսը դա այն պիտի լիներ, որ մենք հարձակվեինք և գնայինք մինչև Բաքու ենթադրենք, որ Ադրբեջանը հանձնվեր, ասեր, որ այ ես ներողություն մեղավոր եմ ու ստորագրեր կապիտուլյացիա։ Բնական է, որ մենք դրա ռեսուրսներ չունեինք և հետևաբար ինչ պիտի անեինք մենք, որպեսզի հաղթեինք։ Իմ պատկերացմամբ պիտի լիներ հետևյալը։ Երբ որ հարավից, դե դուք եթե ուշադիր եք եղել, այլ տեղ մենք դիրքեր չենք զիջել, ամուր պահել ենք։ Հիմա պատկերացրեք, հյուսիս, արևելք, ամբողջ պահած է, հարավից մի նեղ գծով գալիս է հակառակորդը և մի օրը մեկ, երկու օրը մեկ, ինչ որ Ադրբեջանում ցույց են տալիս, թե ոնց իրենք իրենց դրոշը բարձացրին, մեր դրոշը իջացրեցին և այս Զանգելան բիզիմ դիր, չգիտեմ, այս ինչը բիզիմ դիր են, ինչը բիզիմ դիր, այդ բնակավայրի ադրբեջանական անունները չեմ հիշում, մի խոսքով, դրանով Ալիևը պահում էր, սնում էր իր ժողովրդին։ Հիմա դուք պատկերացրեք, որ մենք այդ գիծը փակում էինք կամ մատակարարման այդ գիծը խաթարում էինք, չեմ ասում լրիվ գիծը պահեինք, բայց մի շաբաթ մենք հակառակ ուղղությամբ, այսինքն մենք հակագրոհ ենք սկսում և մենք ենք հիմա էլ ասում, իրենց դրոշը իջացնում ենք, մեր դրոշը բարձրացնում ենք և ասում ենք, որ մենք հետ ենք գրավել այս բնակավայրը, հաջորդ օրը հետ ենք գրավել այս բնակավայրը, այդպես 7-րդ օրը հավատացնում եմ ձեզ, ադրբեջանցիները Ալիևին շամպայնի խցանի պես թռցնելու էին օդ։ Դա էր հաշվարկը, որ ես կարծում էի, որ ոչ թե դավաճանական քայլ է այդ նահանջը, այլ ստրատեգիական նահանջ է, որը բերելու է հաղթանակի։ Դա չեղավ, ես հիմա էլ մտածում եմ, որ այն փաստաթուղթը, որ ստորագրվել է, պարտադրվել է Հայաստանին, ոչ թե Ադրբեջանի կողմից, այլ բոլոր այն կողմերի կողմից, ովքեր մասնակից են եղել այս պատերազմին, ովքեր իրենց շահն են ունեցել այս պատերազմի մեջ։ Ամեն դեպքում դու հավատում ես հայ և ադրբեջանցի ժողովրդների խաղաղ համակեցությանը։ Ես Վրաստանում ապրել եմ մի շրջանում, մի մարզում, Մարնեուլի շրջան, որտեղ 80%-ը էթնիկ ադրբեջանցիներ են, եթե այդպես կարելի ասել։ Մենք թուրք ենք ասել, մինչև սովետական ժամանակել, հիմա էլ։ Հիմա իրանք էլ են իրանց թուրք ասում, առաջ նեղանում էին, որ ասում են մենք թուրք չենք, մենք ազերի ենք։ Մի խոսքով, ես տեսել եմ նույնիսկ Արցախյան պատերազմի ամենասուր ժամանակ այնտեղ բախումներ չի եղել։ Ամբողջ այդ ընթացքում այդ թեմայի հետ կապված, հայ-ադրբեջանական կոնֆլիկտի հետ կապված սպանվել է մեկ հայ, որի սպանությունը, սպանության գլխավոր դրդողը եղել է Ադրբեջանից, ինչպես ժողովուրդը ասում, ես չգիտեմ, մի ծայրահեղ ազգայնական, հետո նրան վտարել են ու ոչ մի բախում, ոչ մի խնդիր չի եղել Վրաստանում ապրող հայերի և ադրբեջանցիների մեջ։ Բայց սա որպես հարցի մի կողմն է։ Մյուս կողմից ես վստահ եմ, որ այն քաղաքականությունը, որը վարում է Ադրբեջանը Վրաստանում, վաղ թե ուշ տանելու է Վրաստանի տարածքային ամբողջականության խաթարման, որովհետև այդ տարածքում, Մարնեուլի շրջանում, Ադրբեջանը ինտենսիվ կերպով աջակցում է տեղի էթնիկ ադրբեջանցիներին, թե ֆինանսապես, թե գրանտներով, թե ասֆալտապատում անում, թե այդ սոկար գազի
ընկերությունը, որ կա, տարբեր տեսակի ծրագրեր է իրականացնում, սոցիալական եւ Ադրբեջան, օրինակ Հայաստանը Վրաստանի հայերին տվեց Հայաստանի ազնագիր ստանալու հնարավորություն, Վրաստանի հայերի մեծ մասը հայկական ազնագրերով գնացին Ռուսաստան։ Ադրբեջանը հակառակն է անում, այսինքն ինքը կրթում է Բաքվում Վրաստանի ադրբեջանցիներին, բայց թույլ չի տալիս, որ նրանք հնարավորություն ունենան տեղափոխվեն Ադրբեջան մշտական բնակության կամ Ռուսաստան մեկնեն։ Սա նշանակում է, որ Ադրբեջանի պետությունը, Ադրբեջան պետությունը իր պետական քաղաքականության հիմքում ստեղծում է այնպիսի նախադրյալներ, որ իրենք չէ, իրենց ծերունդները կարողանան այդ տարածքները վերցնել, եթե չվերցնեն էլ, ապա կարող են քաղաքական նպատակներով որպես ճնշումներ օգտագործել, ու այս վերջերս դրվագ եղավ, վրացի եւ ադրբեջանցի բախումներ եղան Վրաստանում։ Դա այդ էթնիկ տարը օգտագործելով Վրաստանում սեփական խաղը թելադրելու փոքրիկ դրսևորում էր Ադրբեջանի կողմից։ Այդ առումով, այսինքն մենք շփվել կարծում եմ կարող ենք, բայց մենք պիտի նաև ռիսկերը կարողանանք ճիշտ գնահատել։ Շնորհակալ եմ զրույցին։ Շատ երկար պատասխանեցի։ Լավ է, ոչինչ։ Այսքանն է, շնորհակալություն։